Արգելի գործընկերներ, ինչ խնդիր ենք ուզում լուծել սրանով։ Մենք ականատես ենք լինում դեպքերի, երբ որ ասենք որևէ տեղում շինարարական փոս է ստեղծվում եւ վերջ, դրանով ավարտվում է ու մնաց տարիներով, նույնիսկ տասնամյակներով, ասենք, եւ նույնիսկ մենք բոլորը սովորում ենք դրան, կամ կիսակական հիմքերն ենք ցե կամ առաջին հարկն են դրել, կամ չգիտեմ, ինչ որ մի կառույցն արել, ու դա ընդհանրապես կարծես թե արդեն մեր ոն դիտվում է որպես մի նորմալ երևույթ, հիմա մարդա դե կսարքի էլի, բայց ոչ մեկ չի արձանագրում, որ դա նախ անհարգալից վերաբերմունք է հանրության նկատմամբ, անհարմարություններ է ստեղծում, խաթարում է միջավայրը, միջավայրի գեղագիտական տեսքը, եւ սրանից բխող էլ չեմ ասում, որ եթե այդ շինթույլտվությունը պիտի չիրագործվեր, կամ այդ հողատարածքը կարող էր ի վերջո հանրային ռեսուրսը, անկախ նրանից, որ սեփականությունը կամ սեփականություն չի, որը կարող է ավելի նպատակային ծառայել։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք շինթույլտվության ժամկետը ավարտվեց, դրանից սկսած այլ կարգի կարգավորումներ են եւ գույքային հարկեր պիտի վճարվեն, եւ շինթույլտվությունները երկրորդ անգամ երկարացնելու համար պետք է արդեն այլ դրույքաչափերով վճարումներ անեն։ Ես նոր մտածի, երրորդ անգամվա համար ավելի բարձր է, բայց ինչի՞։ Լավ, դե փորձենք, ես ասում եմ երրորդ անգամի համար էլ մի քիչ պետք է տարբերակվի, որ մենք խթանենք, որ մարդ շինարարությունը ինքնա իր շինարարությունը ավարտին հասցնի, և նաև որոշակի զուգահեռ կարգավորումներ, որոնք շատ կարևոր են։ Այսինքն, տեսեք, շինարարությունը սկսվեց, շինարարությունը պետք է ավարտվի, դա ինչ չի կարևոր, քաղաքի կենտրոնում կամ ոչ կենտրոնում կամ մայրուղու վրա կարող է ուղղակի տեն ցելաֆաններով կամ կիսա տենց բաներով, կիսաշինարարական կամ շինարարական աղբի մեջ կորած կամ չկորած տարածքները տենց հավերժման, դա պետք է իր հետ բերի ֆինանսական հետևանքներ։ Այս առաջին կարգավորումն է, այս կարգավորումը հենց անենք,